Սերսովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի անդամ 12 երկրներից 6-ի ներկայացուցիչներն էին մասնակցում Երևանյան 43-րդ նիստին։ Թուրքիան և Ադրբեջանը նույնպես բացակայողների թվում էին։ Ազգային ժողովի փոխնախագահի խոսքը հստակ ազդակներ ուներ, որ նրանց էր առնչվում։ Խաղաղության և բարեկեցության համար առաջնային կարևորություն ունի այս տարածաշրջանում հակամարտությունների խաղաղ հանգուցալուծումը։ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորումը շարունակում է կենսական կարևորություն ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Ադրբեջանի կողմից վերջին շրջանում հայ-ադրբեջանական սահմանին հրադադարի ռեժիմի բազմակի խախտման դեպքերը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի շփման գծում իրականացած դիվերսիոն գործողությունները, որի հետևանքով եղան մարդկային կորուստներ, վկայում են, որ դրանք կարող են իրական սպառնալիք դառնալ տարածաշրջանային անվտանգության համար։ Էդուարդ Շարմազանովը դատապարտելի է համարում նաև Ադրբեջանի տարեցտարի աճող ռազմական ծախսերը և Ղարաբաղի խնդիրը ուժի կիրառմամբ լուծելու իշխանությունների հայտարարությունները։ Հայաստանը հետամուտ է խնդրի բացառապես խաղաղ կարգավորմանը ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդությամբ։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հիմքում պետք է լինեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը և այդ իրավունքի իրացումը։ Կարևոր է, որ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովը արձագանքի անդամ պետությունների համար կենսական կարևորության հարցերին, հայտարարեց Էդուարդ Շարմազանովը։ Հայաստանի համար դա առաջին հերթին Թուրքիա հետ սահմանի ապաշրջափակումն է։ Հայ-թուրքական չկարգավորված հարաբերություններն ու Եվրոպայի վերջին փակ սահմանը շարունակում են մնալ համաեվրոպական անվտանգության խոցելի բաղադրիչներից մեկը։ Հիշեցնելով հայոց ցեղասպանության մասին, ազգային ժողովի փոխնախագահը նշեց, որ դա վաղեմության ժամկետ չունի և կարևոր է, որ հարյուրամյա տարելիցին ընդառաջ միջազգային հանրությունը ճանաչի և դատապարտի ոճիրը։ Եվրոպական միության անդամակցության ձգտող Թուրքիան շարունակում է խույս տալ սեփական անցյալի հետ առերեսվելուց, ուսանավել պատասխանատվությունից և տասնամյակներ շարունակ իր ժխտողականության քաղաքականությամբ հեղաթյուրել պատմությունը։ Ավելին, Թուրքիան ջանք չի խնայում ժխտողականությունը տարբեր մեթոդներով պարտադրելու նաև այլ երկրների։ Էդուարդ Շարմազանովն անդրադարձավ նաև Ադրբեջանում և Թուրքիայում հայկական մշակութային ժառանգության ոչնչացմանը։ Միջազգային հանրությունը պարտավոր է խիստ դատապարտել նման բարբարոսական քայլերը, ընդգծեց նա։ Դրանք ուղղացնեն ոչ միայն հայկական, այլ նաև համակրիստոնեական հոգևոր աշխարհների ոչնչացմանը։ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի ուղղվածությունը թեև տնտեսական է, սակայն Շարմազանովը համոզված է, այս համագործակցության ճանապարհով հնարավոր է քաղաքական և այլ խնդիրների լուծման նպաստավոր պայմաններ ստեղծել։ Ազնիվ Կարապետյան, Հարփի Միքայելյան, ժամը լրատվական։